Շատ սիրունա։ Էշո՞վ ես ճղել։ Վայ, փոքրելա, ոչինչ, ուրիշ, ուրիշ է դա։ Ուրիշ է։ Էս Այդ ինչո՞վ է, դա ի՞նչա։ Էս էլ ավտո։ Դուր։ Դուր տենանք։ Մամ, նա ինձ շատ սիրունա։ Հա, սրտիկը։ Էս նա որ դպրոցից համար։ Հա։ Էս վրան ի՞նչ է, ի՞նչ պետք է անեմ վրանը։ Ես իմ ինձ ակերակի մի հետ դաս կգրեք։ Կամ կնկարեք, համաձայն։ Ահա։ Բաժանորդներին բարլուս ասում եմ։ Բարլուս Իվրասյանի բաժանորդներ։ Դե պատմի բաժանորդներին, ինչ ասես։ Էս ավտով, հա։ Ահա։ Բաժանորդներին պատմի։ Իվրասյանի բաժանորդներ, այսօր ես ձեզ ասում եմ բարլուս մամա։ Ասա ապրեք, որ ինձ այդքան շատ եք սիրում։ Ապրեք, որ ինձ այդքան շատ եք սիրում։ Սիրում բաներ եք գրում։ Սիրում բաներ եմ գրում։ Ու մեզ լավ հետևում եք։ Ու մեզ լավ հետևում եք։ Ոնց պետք ասենք, շնորհակալ ենք շատ։ Շնորհակալ ենք շատ։ Օ՜օ, լատես։ Լատես։ Դինոզավր էր կա։ Ահա, լսեք։ Սիչո։ Ռուսեր են տարբերակով, հա, բայց իմ Ալեքսը իշտով կնայի։ Նկարազարդ գիրքը։ Իսկ իրք ո՞վ տենք տամ։ Դե դու նայի, ես գնամ նկարելու։ Ես էլ եմ ուզում ասել, ստանեմ Ստեփանանը։ Այս հավես տեսարանով, սիրելիներս, ձեզ ասում եմ բարի-բարի լույս, բարին բոլորիս օջախներին, բարին բոլորիս, բոլորիս հետ։ Ուրեմն արդեն այսօր ամսի 7-ն է։ Արդեն այսօր 13-րդ օրը կլինի, 13-րդ օրն է, որ մենք այստեղ ենք, աղբորս տանն ենք, մեզ բավականին լավ ենք զգում, շատ հաճելի օրեր ենք ունենում, ուղղակի ապսոս ամուսինս երկու մնաց ու գնաց, թե որովհետև գիտեք, ասել եմ աշխատանքի բերումով, հենց այդպես ստացվեց, թե չէ ուզենայինք իրար հետ մնայինք, շատ մնայինք, եւ այլն, եւ այլն։ Ուրեմն առավոտ արթնացել ենք Նարեկս իր ընկերների հետ, պապաս թե աշխատանքի, պապաս ամեն օրը աշխատում, բացառությամբ մենակ կիրակին, հանգիստը կիրակին, հա, երեխեք ջան, հետո այն անգամ գրել էիք, որ պապաս էլ է մամայիս նման Ալեքսին սիրում, ես կանկեղծանամ ու կասեմ, այո, սիրում է, բայց մամայիս սերը յուրահատուկ է, մամայիս նման ոչ մեկ ինձ թվում է չի սիրի Ալեքսին, մամայիս նման ջերմություն ոչ մեկ չի տա Ալեքսին, ինձ թվում է դուք էլ եք հասկացել, ես էլ տեսակով այնպիսի մարդ եմ, որ սիրում եմ ճիշտը ասելը, այստեղ տեսակ, որ մորեղ են հանեցի, հասուտար կոֆե ենք խմելու, բայց մինչև կոֆեին անցնելը ուզենամ մի քիչ ձեր հետ զրուցեմ, մի քիչ ձեր հարցերի պատասխանները տված լինեմ ու կարողանամ առանձին տեսանյութով արագի մեջ, այսպես ասած, տեղադրեմ, որպեսզի ես ձեզ չնեղացնեմ, դուք էլ ինձնից, այսպես ասած, չվիրավորվեք, շատ-շատ եք հարցնում, ուրա ինչի չեմ նկարում պապուտով հարաբերությունը, որովհետև երեխեք չի ուզում պապաս, դրա համար չեմ նկարում, բայց նես չի, որ դրանից սերը պակասում է, չէ, հաստատ չկա նման բան, լավ տեսնում եք, նկարահանում եմ փոխարենը, աղբորոս ընտանիքի վերաբերմունքը Ալեքսիս հանդեպ, ու տեսնում եք, որ ինչքան իմ համար էլ չափից շատ ազատ Ալեքսի պահվածքը, ուրեմն եղավ մի դեպք, որ ես ասի, Ալեքս, դե հերիքա, չի կարելի, Դավիթը ինձ հենց հանգիստ ձևով ասավ, քու երեխեն ինչ ուզում անի, թե կուզ գորվա, թե կուզ ջվա, թե կուզ ես կոմ, թե կուզ են կոմ, իմ տանը իրան չնախատես, դա իմ համար ու քու համար կլինի շատ վատ բան, ես չեմ ուզում քեզ նեղացնեմ, դու էլ չնեղացնես ինձ։
Ու այդպես անցավ գնաց։ Ճիշտապահ էր կա, որ ես կուզենամ սաստեմ, կուզենամ ասեմ Ալեքս, դե լավ ես, ինչ բանը սենց են, մյուս բան ունենց, բայց չէ։ Ու դրա համար, որ գրառումների բաժնում գրել էիք Ալեքսի քեֆին քեֆ չի հասնի, երեխեք, իրոք տենց է, մեր ամեն մի ցանկացած օր, ոչ թե դառնում է օր, այլև դառնում է քեֆ ուրախություն, բացառությամբ այն օրերին, որ օրերին, որ ինգան տանը չի, իր աշխատանքային գրաֆիկը 2x2 է, դե գիտեք մագնիտները ոնց են աշխատում, պլյուս դրան էլ, ռուսերեն բառն ասեմ, որ ճիշտ ասեմ, պատրաբոտ կայլ ազնում, բայց ուզում էր հրաժարվի, ես էլ իրան ասեցի, կնեղվեմ, դու գնաք ու գործին, մեկա Ռուսաստան գիշերը ուշ ամտնում, մենք կարանք գործից հետո, դու սկանք կայլենք, շտվենք, վերջը եւ այլը, եւ այլը, թող որ մեր խաթր ոչ մեկը ձեր աշխատանքի չտուժվեք, ու ստացվեց հենց իրոք այդպես, իսկ որ օրերին մենք տանն ենք հարսուտալ կամ գնում ենք առևտուրի կամ գնում ենք ուղակի խանութներով կամ օրինակ եթե ինչ հետաքրքիր էր որ կոշիկի խանութ գնում ենք նայում ենք ինձ հետաքրքիր էր օրինակ մարդիկ ունեմ որ կուզենամ վերադարձի դեպքում իրանց նվեր անեմ գնում ենք նայում ենք վերջը մի խոսքով չմանրանամ քանի որ այսպես ասած, նկարելու եմ, անելու եմ, կիսվելու եմ, ձեզել, ասելու եմ, այս պահին ուզում եմ ձեր գրառումների պատասխանները փորձեմ տամ, որոնք որ շատ եք գրում, երեխեք ջան, եղավ մի դեպք կիրակի օրներ, ես շատ նեղվեցի, այդ օրվա տեսանյութում չկարացա իմ տխրությունը պահեմ, որովհետև իրոք լավ, լավ եմ նեղվել, ունես չի, որ նեղությունս անցել է, այսպես ասած վստահ լուրի եմ սպասում, որ կունենամ արդեն հստակ կասեմ էլի ինչն այն ինձ անհանգստացնում է սկարքի, որ պահի տակ նեղվում եմ. Այդ մի հարցի պատասխան, որ գրում եք, Անահիտ ջան, ինչի ես տխուր, ինչի ես տխուր, հետո պապայիս համար էիք գրել, դա էլ պատասխանեցի, հետո գրել էիք, ուզում հիշեմ, մամայիս մասին էիք գրել, մամայիս տեղը իհարկե երևում եմ, այն սերը, որ տալիս է մամաս Ալեքսին, չկա աշխարհում տենց սահման, տենց չափ, որ ես համեմատեմ, որովհետև մամայիս սերը հանդեպ Ալեքսի լրիվ ուրիշ է, լրիվ ուրիշ չափման միավոր ունի, լրիվ ուրիշ վերաբերմունքի ձև ունի, որ ոչ կարող եմ բառերով նկարագրել, ոչ էլ կարող եմ արարքով նկարագրել, դուք բոլորը տեսնում եք, դուք բոլորը զգում եք, այո, մամայիս տեղը ստեղել է երևում, որովհետև բայց քանի հետ լավ կլներ էլի մեր ես էլ ստեղլներ, ավելի լիարժեք մեզ զգայինք, ավելի լավ մեզ զգայինք, ավելի հանգիստ ձևով զգայինք, ոչ թե օրը մի քանի անգամ զանգենք, ինչ կամ ան, ոնց ես, ինչ ես անում, սենց, նենց, նենց, նենց. Հետո գրել էիք մեր հարսու տալ հարաբերությունների մասին, գնարումներ նեղան են դեպքում, երբ որ ես ու ինգան այս շորերով նկարվեցին կամենա սկզբից ու տեղադրեցի իմ էջերում, չեք պատկերացնի, ես ինձ ինչքան շատ, չափից շատ լավ զգացի ձեր ցանկացածիդ գրած մեկնաբանության համար, որովհետև չկար մի մեկնաբանություն, որ վատ իմաստու խոսքուս մայլ ունենար, լրիվըդ մեզ նմանացրել էիք իրար, լրիվըդ վերջել իմեզ քույրա բարեիք մոտեցել, որի համար շատ շնորհակալ եմ ես ձեզանից. Դրա մասին էլ զրուցեցի, հաջորդը նորից զրուցեմ, քանի որ ախպորս տանն եմ, բնականաբար
շտատի դստելու կարամ, ստեղ դնեմ, ուղակի լույսն է փախնում, քանի որ ախպորստանն է, մի րոպե, բնականաբար շատ շատերիդ, մի րոպե, վարկյաններով, շատ շատերիտ որոշ ժամանակ առաջ, եթե մտովի հետ գնանք, հետաքրքրում էր ախպորս ընտանիքը, քանի որ այն ժամանակ չէի նկարում, ոչ ինգային, ոչ նարեկից, ոչ ախպորս, ոչ էլ ոչ մեկին, ու բոլորիդ հետաքրքիր էր, ոմանք մտացում էին, որ անգամ մեր շփումը վատ կարալնի կամ կարաչլնի, ինչ-որ սենց բաներ, դե դրանից հետ ես չեմ նեղվում, որովհետև մարդիկ տարբեր են, տարբեր ձևով են մտացում, տարբեր ձևով են մեկնաբանում, ասած մամայս մի ընտանիք մեր կարալնի երկու քուր, մեկը մի խասյաթի, մեկը մյուսներ մյուս, հիմա արդեն եկել այն ստադիան, որ նկարահանել եմ պարքաստ իրանց սիրուն ընտանիքը, մարդիկ ապրում են Ռուսաստանում, ինչքան էսա 15 տարի, ու տեսնում եք, որ իմ ախպորս տղեն խոսում է մաքուր հայերեն, իր անուն ազգանունը գրում է հայերեն, ոնց ասեմ, ապրում են հայկական ադատներով, սնվում են հայկական խոհանոցին վերաբերվող ուտելիքներով, սենց տնավարի ասեմ, չեն ռսացել, հայ ծնվել ենք, հայ էլ մնում ենք, ուղակի ապրելու խնդրով աշխատանք ունեն շատերից նման, թողել են տուն տեղ, եկել հաստատվել ստեղ, ընտանիքում պապաս էլ աշխատում, ախպերս էլ աշխատում, ինգան էլ աշխատում, որ կարողանան ուրեմն իրանց կարիքները հոգան, իրանց երեխուն մեծացնեն, ինքնագովություն չհամարեք, եթե ուշադիր նայեք, նարեկս ոչ մի հասարակ հագուստ չի հագնում, նարեկս ոչ մի հասարակ օծանելիք չի օգտագործում, իրանք կարող են հագնել ամենահասարակը, բայց նարեկինս պետք առնի յուրահատուկը, այ երեք ստացվեց, որ ես Ալեքսին առա Յապոն կատենց պրեջիկ թևերով մայկա, ինքը շատ հասարակ էր, ինգան ասում է Դավիթ տենակը նեղվի, ես էլ սենց կատակով ասում եմ, հոնարեք ինչ են կարնում, ինձ հարմարա, որ Ալեքսը ես հագնի, թող հագնի, հետո այնպես չէր, որ սենց հասարակ էր, բայց թե ամեն մարդ տարբեր ձևով կպահի, կշարժվի իր ընտանիքում, իրանք ունեն իրան սկզբունքը, ես էլ ունեմ իմ սկզբունքը, այնպես որ տեսակ, որ նկարում եմ ախպորս ընտանիքը, իրանց վերաբերմունքն իմ հանդեպ, իմ վերաբերմունքն իրանց հանդեպ, պապայիս մասին էիք շատ հարցրել, երկու երեք տեսանյութում ես նկարել եմ նաև պապայիս, տեղից են կոմ ասում է աղջիկ ջան, ինչ գտնելի, ինձ քո յութուբները մի նկարի, թե որ իմ փոխարեն դու գտնեք, կնկարեք, թե ոնց, ասենք ես նախ ամաչում եմ, որ խոսքին դեմ գնամ, հետո էլ ամեն մարդ ըլնի դայն պապան, ըլնի 3 տարեկան երեխա, ըլնի 90 տարեկան մարդ, եթե ունի խոսքի իրավունք, ցանկության իրավունք, դիմացի մարդը, եթե մտածելակերպի հետ խնդիրներ չունի, պիտի հարգի, ընդունի մարդու ցանկությունը, մարդը ոնց ուզում է, հիմա այս պահին ես ասենք իմ պապան որ չի ուզում, չեմ նկարում, բայց ում որ շատ հետաքրքիր է, այ են որ նոր եկել էին ախպորստում, ընդեղ նկարել եմ պապայիս, ընդեղ նկարել եմ պապայիս միջճարտ, հետը վերջ ում հետաքրքիր է, գտնեք, նայեք երեխեք ջան, ես չեմ էլ նեղվում, որովհետև միշտ ասել եմ, եթե ես լինեմ
հետևորդ վլոգեր, ինձ էլ է հետաքրքիր, բայց մարդով ունի քույր, ախպեր, հարս տալ, տեքր, վերջս էլ դրա համար սիրով հանգիստ նորմալ հայավարի տնավարի փորձում եմ ասեմ, կիսվեմ ձեր հետ։ Ու դրանից են կոմ հերթը հասավ մեզ, ուրեմն նույն ձևի այս տեսանյութը կուզենայի դեր, որ կալուգայի ընտեղից անեի, ուղակի գիտեի, մի կամուկի չատ կնեղվի, դրա համար ստեղ նկարեցի, այ երեկ առաջորը իրա հեցրուցում էի, նայել էր դևիդյոները, այն ժամանակ իրար հետ ենք, նայելու սենց հնարավորություն ու տքանազա ժամանակ չկար, որ նստեր նայել, երեկ ասմա առաջի օրը ավելի ճիշտ, ասմա Աննա ջան, բա իմ աստը, որ այդքան նկարեցիր, ասմա Նիկա ջան, բա մեր ընտանիքն ա, մեր վերջապես, ասմա դե հա, եթե կտմես ճիշտ, ուրեմն հա, ասեցի, դե ճիշտը նկարահանելն էր, գոնե այսքան տարի հետո, քանի որ 4 տարի աշխատում եմ օնլայն հարթակում, ըհը, որ այս տարի իմ ընտանիքը լիարժեք նկարահանում ունեցավ, ի շնորհիվ ձեր այդքան լավ սիրուն գրառումների, ձեր այդքան անուշմեղ ուշ խոսքերի, որ հղում եք համ ինձ, համ Ալեքսին, այ ընթացք կար, որտեղ որ Ալեքսի համար հանեցինք կարմիր անձնագիր, պահի տակ դուք մեզ ուզում եք հայրենիքի դավաճան դարձնեք, այդ ընթացքը ոնց որ մի քիչ քարկոծեցիք, բայց հետո մարդու հետ շփվելով հասկանալով ինձ թվում է լավ էլ հասկացաք, որ անձնագիր ունենալով մարդը ոչ հայրենիքի դավաճան ա դառնում, ոչ էլ պատրաստվում ա, որ դառնա, շուտով ես էլ եմ դառնալու երկխաղաքացի, բայց ես չեմ մոռանում, որ ես հայ եմ, ինչի՞ պիտի, իմ գենը հայ գենա, իմ ազգանունը Յանա կրում, մի խոսքով չմանդանամ, ու սիրելիներս, կուզենամ այս տեսանյութում իմ խորին շնորհակալությունները հայտնեմ, որ ասենք այդքան սենց տաք ու լավ խոսքեր միշտ եմ ստանում, բայց այս ընթացքը ավելի շատ ստացամ, համ դիտումների քանակն ա ցույց տալիս, թե ինչքան շատ եք սիրում մեզ, համ էլ ձեր գրած գրառումներն ա ցույց տալիս, թե ինչքան շատ եք սիրում մեզ։ Մեկ-մեկ լինում էլ են պահի տակ ինչ-որ մի թերի մի բան, այդ էլ առանց դրա ինձ թվում ա առանց մինուս երբեք պլյուս չի լինում, դրա համար անցնում ենք առաջ, նայում, հետևում, այսօր առավոտի ծարտնել եմ, թե ինչքան լավ, թե ինչքան դրական, թե ինչքան ամենք,
ասում եմ մամա կթողած, ես բաժանորդներին ցույց տամ, ասում եմ հա։ Այնպես որ ինձ թվում է, հա, մեկ էլ հարց ու պատասխան եմ գրել եք, կհիշեք, որ ես մագնիտի դանակներն էի ցույց տվել ու ձեր կարծիքն էի հարցրել։ Դուք շատ շատ եք գրել, որ լավն է իրանց և դանակները, և առանձին դանակ պատառաքաղները, և թավաները, երկու դանակ ակցիայով արդեն վերցրել եմ, երեխեք ջան, ապրեք շատ, որ այդքան ակտիվ եք, որ այդքան ինձ ուղղություն եք տալիս, որ այդքան սենց, որ վիրս թեքեմ, իմ թիգունքին տեսնում եմ լավ մարդիկ, մեկ էլ չեմ մոռանա, որ դե գիտեի, որ կամ ստեղ VPN պետք է ունենամ, որ մտնեմ Facebook, Instagram, էտա մեր ինգային զանգեցի, ասում եմ, որ ու քաշեմ, մի հատ նկար ուղարկի, ցույց տվեց, քաշեցի, էդ օրը լավ օգտվեցի, հաջորդ օրը ուզում եմ մտնեմ Facebook, Instagram, չի լինում, մի 3 օր, 4 օր, վերջում տեսա, որ շատ շատ ինձ նամակներ գալիս, տեսանյութերում սկսեցի ասել, որ երեխեք ջան, ինձ նամակներ ա գալիս, ես չեմ կարող բացեմ, մի աղջիկ հասկացել էր, ասում ա նա ինձ ջան հուշեցել, ասում ա ամեն ցանկության դեպքում, երբ որ ուզում եք մտնեք Facebook կամ Instagram, պետք ա VPN-ը միացնեք, ու տենց էլ արեցի։ Մի բաց թողում ևս եղավ, դեռ Կալուգային կամուսնուս մոտ գրառում էր եկել, էլ YouTube-ին, էլ TikTok-ին, չեմ հիշի Instagram-ում կար գրած, թե չեմ, իմ հետևորդների ջեման ուզում էր, որ պարտադիր կապ հաստատի իմ հետ ու համարեր ուզում, վերջը ամուսնուս թույլ տվությամբ, ես գիտեի էլ իր ագրառումներից, դե մարդն իր ագրառումով երևում ա չէ, ինչ տեսակի մարդ ա, քո լավն ա ուզում, քո վատն ա ուզում, թե ուղակի ա հետևում, թե խորհրդատու ա, վերջը գրառումների շատ բան կարաք հասկանաք, ես հասկացել էի, որ ուրեմն այդ կինը լավ կին ա, չգիտես ինչի, իրան տենց տվել էի մի 60-ից 65 տարեկան կին, ու որ գրեց, ես ուզում էի էլի, որ իրա հետ կապի դուս կամ, մեկ էլ Նիկային, ասում եմ, Նիկա սենց մի հատ կին կա, ուզում ա էլի իմ հետ շփվի բան, համարա պետք, ասավ տուր իմ համարը, որ հասկանանք ով ա, տվեցի իրա համարը, շփվեցինք, շփվում ենք ու դեռ շփվելու ենք, թե ինչ բարի սրտի տեր ա իմ ջեման, բանից պարզվեց ինքը ընդամենը 50 տարեկան ա, ու ծիծաղելով ասում ա, ես 50 տարիներից ապրած տարիներից մեջ, ես ինձ իննի մարդն ես ասում ա, որ դու ինձ ասում ես տիկին ջեման, ասում եմ դե ճիշտ ասած պահի տակ չես իմանում էլի ոնց շփվես մարդու հետ, ու ասում ա այսու հետ ինձ ասա ջեմա, հմի էլ որ ջեմա եմ ասում սկացի, կարմրեցի, որովհետև ամեն դեպքում մի քիչ սենց կոմֆորտի մեջ չես գմելի քեզ, ինքն էլ իրա հաճելի սիրուն նվերն արեց Ալեքսիս, ու քանի որ խոսքը հենց հասավ Ալեքսիս, երեխեք, ես շատ շատ անգամ եմ ասել, նորից եմ ասում, ինձ թվում ա կրկնվում եմ, բայց ես ոչ ալարում եմ, ոչ էլ ամաչում եմ կրկնվելուց, որ այ հմի հեն ախոսմա, դատի ոնչ ես, երեխեք, պահի տակ ես, որ կարդում եմ ձեր հետ գրած գրառումները, ոնցոր թևեր ես թուլանա, ու ասում եմ աստվածին, յուժելի կյանքում կան, ենքան լավ մարդիկ, որ Ալեքսին կսիրեն համարյա թե իմ նման, յուժելի կյանքում կան ենքան լավ մարդիկ, որ կարան հասցնեն ճանաչեն քո մարդ տեսակը, կարան հասկանան էլի, որ որը որից հետո ա, ինչի համար կարամ ես լռեմ, ինչի համար կարամ չլռեմ, այ չեմ կարա չլռեմ Ալեքսի համար, քանի որ այդքան սերը, այդքան ուշադրությունը, այդքան ջերմությունն ու լավ խոսքերը,
որ տարիս եք Ալեքս, ինչ է։ Ես վստահ եմ ասում ու առանց ամաչելու եմ ասում, երևի թե բարեկամը բարեկամին չտա այդքան լավ խոսքեր, չշռայլի այդքան լավ խոսքեր, ինչքան որ դուք եք տալիս մեզ, որ հոգուս խորքից հետ շնորհակալ եմ ես ձեզանից, հոգուս խորքից հետ, այդքան խոսած լոր ու բարբարը չէ, իսկ սրտես շնորհակալ եմ ես ձեզանից, Աստված առատապես օրն ի ձեր ամեն օրն ու ժամը, որ դուք այդքան լավն եք, որ դուք այդքան մարդ եք, որ դուք այդքան բարի եք, որ այդքան սեր տվող մարդիկ եք, էլի, չարությունը միշտ էլ կա, ասել եմ, չէ, իմ տատս միշտ ասում էր, եթե կարաս լավ բան արա, չէ, վատը միշտ էլ կա, վատը դու չփնտրես, ասում էր, վատը, որ դու չուզեն ասել, գտնես, աղջիկ ջան, իրանք դե ալավերդու կողմից էին, վատը, որ պետք էլի, կգաքես, կգտնի, գտնի չէ, էլի, գտնի, տենց էր ասում իրանց բարբարը, ու հմի քանի մեծանում ես, մեծանալու հետ էլ արդեն հասկանում ես, որ այո, ինչքան ճիշտ խոսքեր կան այս կյանքում, ինչքան ճիշտ բաներ են ասել մեր մեծերը, ու նույնը կարդում էի Նարեկիս մասին, էլ Նարեկ կրասավչիկ, էլ Նարեկ, ես չգիտեմ, սիմպո, էլ Նարեկ կինոյի աստղ, երեխեք ջան, շատ եմ սիրում ձեզ, այս հոգուս տակ, այն սրտիս ամենալավ խոսքերը, ի սրտե տալիս եմ ձեզ, ու իրոք շնորհակալ եմ ես ձեզանից, էլի, որ այդքան լավն եք, որ այդքան սեր տվող մարդիկ եք, քանի որ ասած մամայիս լեզու չի, կուզես վատը կասես, կուզես լավը կասես, բայց դուք այնքան լավն եք, այնքան մարդ եք, այնքան մարդու լավ տեսակ եք, որ այո, այո, ամեն ինչի մեջ տեսնում եք լավը, սփռում եք լավը, տալիս եք լավը, սենց բաժանում եք լավը ու ոգևորում եք մարդուն, որ թև առնի ուժարնի էլ ավելի շատ աշխատի։ Այ ենքան դուք մեզ լավ բաներ գրեցիք, ժամանակին իմ աղբերս էլ չեր ուզում, որ ես իրան նկարեմ, բայց ձեր այդքան լավ գրելը, այդքան լավ բաները տեսնելով, տեսնում եք ինքը թույլ տվեց, որ ոչ թե նկար եմ իրան, այլև իրա ընտանիքին, իրա սիմպոտղուն, իրա համեստ տիկնոչը, իրանց պուճուրտակ տունը, այնպես որ շնորհակալ եմ ես ձեզնից շատ, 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 մեր մեծերն ասում են մարդ եղեք, մարդիկ, ու այո, ես շնորհակալ եմ Աստծուն, որ մեր կողքին ունենք այս ձևի լավ մարդիկ, այս ձևի լավ քույր ու եղբայրներ, որովհետև այո, շրջապատում ունենք այն ձևի մարդիկ, ովքեր իմ քվոր նման իմ մեջքից կանգնած են, ու իրանք պահիտակ իմ ուրախությունն էլ են իմ հետ կիսում, իմ նեղության մասին անհանգստանում են, ու իրանց տված սերը և ցանկացածի տված սերը ինձ ուժա տալիս, որ նկարեմ համեստ տեսանյութը, համեն սրան հաջորդող բոլոր տեսանյութերը։ Այնպես որ խոսքս մի քիչ երկար ստացվեց, բայց ուզում էի նման տեսանյութ նկարահանեմ, ուղղակի Կալուգան մի քիչ օրերս խիտ էր ընդեղ, հագեցած էր շատ, Նիկան ինքն էլ էր ուզում հանգիստ վայել էր, ինքն էլ անտարբնություն սիրող մարդ էր, ու տեսնում եք առավոտից իրիկուն այս դաշտը, այն անտառը, այն լիճը, այն ստեղ, այն ընդեղ, ես էլ իրան հակառակ չէի գնում, որովհետև ինքը դրա մեջ ա իրան լավ զգում, ծգնորսության մեջ ա իրան լավ զգում, ու չէր նմա այսենց հանգիստ ժամանակ, որ կես ժամ ավել ես զրուցում եմ, նույնիսկ Ալեքսը տեսակ չի գալիս, որովհետև ինքը ասնդեղ իրա հետա, մամայիս հետ են խոսում և այլը, կամ ինչ-որ մի գործանում,
չերեմ մեզ քեզ շամը որ ես նստեի այսենց իմ սրտի շնորհակալական խոսքերն ասեմ ձեզ ես չեմ ամաչում դրանից որ ասեմ ես ձեզանով եմ ինձ լավ զգում իհարկե հազար ներողություն երկրորդ պլանում որովհետև առաջին պլանում իմ համար իմ ընտանիքն ու իմ հարազատներն են այդ երկուսն իրար հետ է շատ աննշան ձևով կտարբերվեն որովհետև այո լավ նկատեցիք մինչև արդեն հարմարվեցի որ ընտանիքս լիարժեք է նորից սկսվեցինք բայց ցերը շատ են եւ անքննարկելի հույս ունենամ կգա էլի մի ժամանակահատված որ այդ էլ չի լինի ու սենց լիարժեք շփիտով ամեն աստծո օր իմ ընտանիքի հետ ապրելով իմ նման մարդիկ ինձ կարան հասկանան այն որ արտնան մեզ գիտես երկու հոգու չափաբաժ ինչ ես պատրաստում երեք այն որ սեղան ես նստում երեքով տեղ ես գնում երեքով մի հարց ես քննարկում որը որ Ալեքսինա վերաբերվում ոչ թե հեռախոսով ես քննարկում այլև թե մարդեմ այդ հաճույքը մի ուրիշ բան է այդ լիարժեքությունը մի ուրիշ բան է բայց թե տեսնում եք, պահը դեռ թույլ չի տալիս, ճիշտ է, ես դեռ չեմ հանձնվում, հույս ունենալով, որ գալու է այդ օրը, դուք էլ իմ հետ տեսնելու եք, ես իմ ուրախությունը ձեր հետ կիսելու եմ, դուք էլ ինձ թևուտ հիմունք եք լինելու, ինչպես հիմա, ինչպես միշտ, դրա համար ես չեմ ամաչում ու ասում եմ, որ այո, ես ուրախ եմ, որ դուք կաք, Ես ուրախ եմ, որ ունեմ ձեր նման լավ մարդիկ, ես ուրախ եմ, որ հենց դուք եք իմ հետևորդները, քանի որ ձեզնից միայն բարություն եմ ստանում, ձեզնից միայն լավն եմ ստանում, ձեզնից միայն մարդկային որակը բնորոշող բարձր գնահատականու շփման ձև եմ ստանում, այնպես որ շնորհակալ եմ, որ դուք կաք, Շնորհակալ եմ, որ մեզ շատ եք սիրում, որ այդքան շատ եք սիրում իմ Ալեքսին, իմ ընտանիքին, իմ հարազատներին, իսկ մենք դեռ կհանդիպենք օրվա